Թիկունքը մշակույթ սահմանը կենտրոն կարքախոսով երկի պետական թատրոնը շրջում է Հայաստանի սահմանը մեր ցամայինքներով։ Գեղարքունիքում եղանք Մարտունի Վարդենիս, ապա տավուշում էինք մոտ 5 օր տավուշում ենք եղել, Բերթավան համայնքում ենք եղել, շատ լավ անցավ 2 օր, Բերթ համայնքում, Կրկին հիասքան եւ Ազատամուտ համայնքում։ Համերգային ծրագիրը նվիրված է Արնո Բաբաջանյանի ծննդյան 100-ամյակին։ Միջոցառումներին մասնակցում են երկի պետական թատրոնի նվագախումբը, արտիստները, ինչպես նաեւ նկարիչ Նարեկ Տեր Արսենյանը, ում նկարները Արնո Բաբաջանյանի ստեղծագործությունների անվանումներն են կրում։ Ժողովրդեկիցս իր ուրախությունը, թեթախությունը իր ամեն ինչը մեզ հետ, որպեսզի ունենանք լավ համերգ։ Մեր ցանկությունը ընդհանրորեն է, որ շատ ավելի շատ ուշադրություն դարձվի սահմանը մերձ գյուղերին, թե քաղաքներին, որ նրանք էլ կոպիտ ասած մեծ քաղաքների պես նույնպես շատ լսեն երաժշտություն, հայկականը շատ լսեն։ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության աջակցությամբ իրականացվող ծրագրի նպատակը մեկն է՝ տարբեր միջոցառումներով ակտիվացնել մշակութային անցուդարձը սահմանամերձ շրջաններում։ Արտիստները նկատում են հանդիսատեսի շարքում մեծամասնություն են կազմում երեխաները, ինչը նշանակում է, որ եկող սերունդը արժևորում է հայկական որակյալ երաժշտությունը։ Վիճելի է, մենք ենք ավելի երջանիկ, թե իրանք որ հանգալիս են այդ համերգներին, որովհետև դրա կարիքը կա եւ մեր մոտ եւ իրենց մոտ։ Գյուղեր կային, որ այո, ավելի փակ էին, դեռ գյուղեր կային, որ օրինակ 6 հերոս ունեին, զոհվել են, հա, այս վերջին պատերազմում ու իրանց համար դժվար էր։ Մասնակիցների խոսքով մարդիկ մեծ ոգևորությամբ ու ջերմությամբ են գալիս համերգներին, գալիս են մոռանալու առօրյա դժվարությունները։ Հաջորդ համերգները Սյունիքի մարզում կլինեն։ Էլեն Սարգսյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։